Ողջույն սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ ձեզ Հանրապետության հրապարակից, շնորհակալություն հայտնելով ձեզ այս օրերի ընթացքում ձեր աննահանջ պայքարի համար։ Պայքարը շարունակվում է, թող ոչ մեկին չթվա, թող որ ոչ մեկը չկարծի, որ մենք կարող ենք ինչ-որ ընկրկենք, իրենց մտքով անգամ թող չանցնի, որ այդ բռնապետական ռեժիմի ճնշումներով դրտված մարդիկ իրենց ինքնությունը չեն պահելու։ Մենք արժանապատիվ պայքարի և արժանապատիվ պայքարը տանող սերունդն ենք։ Սիրելի հայրենակիցներ, մենք բոլորս միասին շատ դժվար, բայց միևնույն ժամանակ արժանապատիվ ճանապարհ ենք անցել։ Արժանապատիվ, որովհետև պահել ենք մեր տեսակը, կռիվը ու մեր պայքարը մեր հողի, մեր հայրենիքի համար ա եղել, մեր սուրբ նահատակներին արժանի լինելու համար ա եղել։ Մենք սկսել ենք պայքարը Տավուշից, հետո դուրս ենք Տավուշի շարժումը կոչել և շատ ճիշտ ենք այս սրբազան պայքարի, սրբազան շարժման։ Եվ այդ սրբազան շարժումը ամիսներ շարունակ սրբազան հոր գլխավորությամբ արել է, կարծես թե մի բան, որը որ այս համատարած անտարբերության ապացիայի մեջ մեր ազգի ոգին բարձրապահել, և այդ բարձրապահողները դուք ենք եղել։ Մեզ տարաբնույթ ճնշումների են փորձել ենթարկել նռնակներով, էլ ես չգիտեմ ինչով, բայց մենք, նորից եմ կրկնում, սիրելի հայրենակիցներ ջան, մեր պայքարը տարել ենք այսօր Հանրապետության հրապարակից, ասում ենք, որ ձեր ազգադապ ծրագրերը չեն իրականացվելու։ Մենք ես հողին ու հայրենիքին ամուր կարչած ենք, ոչ թե Էրդողանի նկարն ու Էրդողանի գիրքը ամուր գրկած մարդամենքն էլ ասում էր, չէ, Թայլատի հոգին փառավորվում է, մենք չենք թողելու, որ Էրդողանների և Թայլատների հոգին փառավորվի։ Ձեզ հետ միասին, սիրելի հայրենակիցներ ջան, սիրելի ժողովուրդ ջան, այն մարդիկ, որոնք որ այսօր ազգային ժողովի ամբիոնից հայտարարել են, որ Արցախը պարան է մեր վզերին, Արցախը մեր հպարտությունն է տականքն էլ, ու մեր հպարտությունն ա լինելու, Արցախը բեր չի եղել մեզ համար, Արցախը մեր սրբազան հայրենիքն ա եղել։ Այսօր մեր հարցերին ինչ զիջումներ ես պատրաստում, ինչ նոր հանձնելու տարածք ես գտել, պատասխանը մեկն էր, այդ մարդը պատասխան չունի, որովհետև պայմանավորվել է Էրդողանների և Ալիևների հետ։ Միակ բանը, որ կարող եք կանխել հետագա հայրենահանձման գործընթացը, դա արժանապատիվ հայ մարդն ա, դա իր հողուճուրին կարչած, իր ընտանիքն ու արժեքները հարգող հայ տեսակն ա, ու այդ տեսակը չի մեռել, այդ տեսակը կա։ Սիրելի հայրենակիցներ ջան, շատ բան կա ասելու սահմանադրական դատարանի ապօրինի որոշումից սկսած, մինչև սրանց կոռուպցիան, մինչև սրանց հեծանիվներն ու խաշլաման ու քաբաբը, շատ բան կա ասելու, մեզ ասում են խոսացեք խնդիրներից, սոցիալական ծրագրերից։ Սիրելի հայրենակիցներ ջան, մեզնից շատ ժամանակի սոցիալական ծրագրերից խոսացող չի եղել, բայց սա սոցիալական շարժում չէ, սա արժանապատվության շարժում է, որ պետի կասեցնի հայ մարդու դերձող տանող ճանապարը, պետի կանխենք այդ ճանապարը, որ մեզ համար սենց ուզում են գծեն, էլ մենք հենց այդ պլանները խախտողներն են սիրելիներս, մենք բոլորս իրար հետ դժվար, բայց արժանապատիվ ճանապարհ ունենք անցնելու, այդ արժանապատվությունը մեր ձերից ոչ մեկ չի կարող խլել, որհետև մենք պարտք ունենք մատուցելու սերունդներին, մեր երեխաներին, մեր ընտանիքներին, մեր ծնողներին, եռաբլուրին։ Այսօր մեր եղբայրներն են մեզ հետ, Արցախի մեր քույրերն ու եղբայրները, որոնք զրկանքներով,
թողելով իր տունը, հայրենիքը, օջախը, շիրիմները, եկել են ու այսօր մեզ հետ, ես ուզում ծափահարել մեր հայրենակիցներին։ Դուք մենակ չեք, մենք ձեր եղբայրները եւ քույրերը ձեզ հետ միասին ենք, մենք ազգ ենք։ Սիրելի հայրենակիցներ ջան, սիրելի ժողովուրդ ջան, նորից եմ կրկնում, այսօր էլի հարցեր ենք տվել, թեպետ հարցերն էլ արդեն անիմաստ են դարձել, բայց ամեն ինչ ավելի քան ակնհայտ է։ Այս մարդկանց խումբը օր-օրի, ժամ առ ժամ թշնամուն մոտեցնում է մայրաքաղաք Երևանին։ Սա չդիտակցելը, սա չհասկանալը, մենակ կարող կույրերը չհասկանան եւ այն մարդիկ, որոնք որ բանականությունից զուրկ են։ Սիրելի հայրենակիցներ, շատեր այսօր հարցեր ունեն պայքարի հետագա ընթացքի համար։ Գիտեք ինչի համար չի մարելու այս պայքարը, որովհետև դուք կաք, բաց են որ դուք կաք, այս պայքարը չի մարելու, որովհետև մեր սերն առ հայրենիք չի մարել։ Հենց որ կմարի այն ժամանակ է շարժումն էլ հետը կմարի։ Հետագա բանախոսները մանրամասը կներկայացնեն ստեղծված իրավիճակը, որոշումները եւ այլն։ Բայց իմ կոչն է եւ իմ հորդորն է, ոչ այդտեղ հավաքված մարդիկ շատ լավ հասկանում են մեր երկիրը ինչ վիճակի մեջ է։ Ավելորդ ձեզ չեմ ուզում ծանրաբեռնեմ, ինձից լավ գիտեք։ Իմ կոչս հերուստացույցի արչեվ մեզ նայող մեր հայրենակիցներին է։ Սիրելի հայրենակիցներ ջան, ստատուս գրելով կամ Facebook-ում մեկնաբանություններ տալով որևէ մի բան չեն կարողանալու անենք։ Ուրեմն պետք է մի կողմ դնենք բոլոր տարաձայնությունները, բոլոր տեսակի, այսպես ասած, պարանը իր կողմը քաշելը։ Պետք է համախմբվենք, բռուցքվենք եւ կարողանանք հերացնել այս ազգակործան, իրապես ազգը կործանող այս խունտային։ Այն ժամանակ կբացվեն բոլոր դռները մեր առջև, ես համոզված եմ։ Այսօր այս մարդիկ հարաբերությունները վատացնում են դաշնակիցների, բարեկամների, յուրայինների, բոլորի հետ, չունենալով որևէ մի հարաբերություն, այսօր էլ անամոթաբար հայտարարում են, որ COP29-ից հետո պատերազմ է լինելու։ Հանձնել եք, դիրքերը տվել եք, որ պատերազմ բերենք, որն է ձեր գործը։ Սիրելի հայրենակիցներ ջան, եւս մեկ անգամ ես կոչ եմ անում մեր հայրենակիցներին, որ հարցնում եք, ասում եք ինչ ա լինելու, իմացեք, սա մեկ մարդու, մեկ կուսակցության, մեկ ուժի լուծելիք խնդիրը չէ, այսօր դրված է ազգի հարցը, եւ այդ հարցը լուծելու պետք է միանան գործարարները։ Կոմեն ժողովուրդ ջան, այդ բեծահարուստները, այն մարդիկ, որ տարիներ շարունակ այս ազգով հարստացել են, պետք է նաև իրեն ծառայությունը մատուցեն ժողովրդին։ Ուրեմն պետք է մեկտեղվենք, բռուցքնենք, շինարար, գյուղացի, գործարար, զինվորական, եւ կարողանանք նոր արշալույսներ բերենք մեր ժողովրդին, որ համոզված եմ գալու է։ Շնորհակալ եմ սիրելի ժողովուրդ, պինդ եղեք, լավ եղեք, լավ ալինելու, որովհետև դուք կաք։ Շնորհակալ եմ։